Հայ եղբայր։ Մի հարցով եմ ուզում։ Ուղիղ եթերում ենք մենք։ Ուղիղ եթեր, եթե ուղիղ եթերի հարց չի, հետո ուրեմն։ Եթերի հարց չի դրա համար։ Հետո, հետո, հետո։ Հիմա ես սենց եմ հասկանում, որ ես իսկապես չէի սպասում, որ քաղաքը այսքան ակտիվ կգտնե, ու ես էլի եթե անկեղծ ասեմ, այդքան էլ վստահ եմ, վստահ չեմ, սա լավ է թե վատ է, որ քաղաքը այսքան ակտիվ է, պարոնայք Ավինյանը և Թորոսյանը պետք է նայեն այս ակտիվությանը և հասկանանք իրոք նորմալ է, որ ակտիվ է, թե նորմալ չի։ Չնայած ընդհանուր կոնցեպտի առումով, մենք այսօր տենց, չգիտեմ էլ այս լույսը խանգարում է, ինչ անում, կոնցեպտի առումով մենք ոնց որ թե եկել ենք եզրակացության, չգիտեմ ինչ եզրակացություն, եկել ենք եզրակացության, որ նախ ընդհանուր առմամբ մեր վերաբերմունքը պետք է փոխենք կորոնավիրուսի նկատմամբ, գուցե թե սա վերաբերմունքի փոփոխության ինչ-որ արտահայտություն է։ Երկրորդը քրոնիկ հիվանդներին տարիքով մարդկանց նկատմամբ պետք է առանձնահատուկ ուշադիր լինենք և մեկուսացվածության վիճակում պահենք նրանց։ Եվ մենք այսօր նախարարին ես ուղիղ հարց տվեցի, ասացի պարոն Թորոսյան, հիմա եւ այդ հարցը տվեցի մեր այսօրվա հիվանդների, պացիենտների վիճակը նայելով եւ նաեւ իմանալով, որ պատահականության սկզբունքով այն մարդիկ, ովքեր ոչ մի բողոք չեն ունեցել, իրանց ախտորոշել են երեկվա 7 դեպքը եւ 7 հոգու ախտորոշումը դրական է։ Ես ասում եմ, հիմա կարանք ենթադրենք, որ այս ընթացքում բազմաթիվ մարդիկ հիվանդացել են կորոնավիրուսով եւ իրանք էլ չիմանալով առողջացել են և ինքը ասաց, որ այո, կարող ենք այդպես անել։ Եվ եթե հիմա, եթե ես իմ վրա եմ վերցնում, ես օրինակ շատ կուզենամ, որ ես ընթացքում կորոնավիրուսով հիվանդացած լինեմ, բուժված լինեմ և ես էլ գլխին կաթ չլինեմ, և այդպիսով կստացվի, որ ես իմունիտետ եմ ձեռք բերել կորոնավիրուսի նկատմամբ, ըստ դեմյուս կողմից էլ բնականաբար ինչ-որ հատուկ չեմ գնա, վարակվեմ, հիվանդանամ։ Սենց, ես մտածելու, ժողովուրդ ջան, բարձրաձայն մտածելու պրոցեսի մեջ ենք և ինձ ուրախ զարմացրեց երկու փաստ, որ այնուամենայնիվ ես էլի չէի սպասում, որ քաղաքում տուրիստներ կան, էլի չէի սպասում, որ բաց ռեստորան, չնայած մենք չենք ասել փակենք, բայց ես օրինակ առավոտից ազդակները գալիս, որ ռեստորանները իրանք ասում են, մեկը հաճախորդ չկա, չենք աշխատում, բայց այնուամենայնիվ բաց ռեստորաններ, խանութներ, ոչ մթերային տեսանք։ Եվ ես էր, ես ուզեցա դուրս գամ տեսնեմ ինչ ա կատարվում քաղաքում։ Մեր այսօրվա ամենամեծ պրոբլեմը դիմակներն են, ալկոգելը, սպիրտը և այն միատել էլի դեղկար տենց, որ քթերին են կսում, որ գրիպ չընկնեն։ Լավ էսքանը, ժողովուրդ ջան, եզրակացություն, այսօր մի քիչ տենց ցակուցրիվ ստացվեց, եզրակացություններ չեմ անում, որովհետև ինչի ցակուցրիվ ստացվեց, որովհետև ճիշտն ասած մի քիչ այլ կերպ էի սպասում, որ կտեսնեմ քաղաքը, մի քիչ այլ կերպ տեսա, և եթե անկեղծ ասեմ, էլ իրոք վստահ չեմ, լավ է, որ այսքան ակտիվ էր, թե լավ չի, չգիտեմ, Թորոսյանի հետ էսա կխոսամ, Ավինյանի հետ էլ էսա կխոսամ, հասկանամ, լավ է, որ այսքան ակտիվ է, թե լավ չի։